zi, curând tu încerci n-a stat la zi, vai legulo, iam angulo. Curând tu încerci n-a stat la zi, vai legulo, iam angulo. Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Այսօր մենք կզրուցենք մեր հայրենիքի հանդեպ տեղի ունեցող դավադրություններից մեկի շուրջ, որը կատարվում էր համաշխարհային մակարդակով, որի մեջ ներառված են, մենք այն երկու հատին գիտենք, բայց երրորդի ներառումը մենք չգիտենք, երրորդ երկիրը դա Չինաստանն է։ Հիմա հերթով կանրադառնամ, իհարկե ոչ թե նա հատուկ հայերի դեմ, ուղղակի նա լրորեն համաձայն է, որ Ռուսաստանն ու Թուրքիան փորձեին Հայաստանը օգտագործել, վերացնել, ոչնչացնել, կիսել եւ օգտագործել որպես տարածքի ճանապարհ։ Հիմա հերթով անցնենք ընդհանուր իրավիճակին, որը շատ զարմանալի ցավեցնող է, չնայած այդ երազանքը չի կատարվում, բայց նրանք բարձացայնեցին այդ ուղղակի ոչ թե նշելով Հայաստան, ուղղակի նշելով, որ հիմա կասեմ հերթով ինչ։ Նախ, այս երեք անդամները, երկուսը, Չինաստանն ու Ռուսաստանը հիմնականում, հետո Թուրքիան որպես փոքր եղբայր, նրանք փորձում էին իրար թիկունք հանդիսանալ։ Ճիշտ է, միշտ Ռուս Պուտինը ասում էր Չինաստանին թիկունքն է, Չինաստանը միշտ ուրախ էր, որ Ռուսաստանի կողմից այդ հսկա սահմանը վերևից եւ հյուսիսից փակված է, այսինքն նա միայն կունենա ճակատ, եթե ուզում է ունենա Թայվանը գրավելու համար միայն ծովի կողմից, թիկունքը ամբողջությամբ փակ է, դե բնականաբար մոնղոլյան ու ռուսական ընդհանուր կողմնորոշմամբ կարող էին շատ արագ վերցնել այս մասին բոլոր գիտեք, քանի որ Մոնղոլիայի բնակչությունը այնքան նոսր է, որ մի քառակուսի կիլոմետրի վրա ապրում է երկու մարդ, այսինքն հազարավոր կիլոմետրեր մարդիկ չեն ապրում, ուղղակի սա վերցնել, ուղղակի դիր տեխնիկա քշի, վերջ։ Միայն բնակչության ուրեմն 70-80% ապրում են միայն մայրաքաղաք Ուլանբատորում, դա նշանակում է, որ երկրի ամբողջ տարածքում լրիվ դատարկություն է, կարճ ասեմ, որ իմանաք։ Ինչեր էսպես, նախ Ռուսաստանը Պուտինի անցնելով իր հրեշավոր ծրագրին, որպիսի նորից ստեղծի միութենական պետություններ եւ շատ արյուններ հեղ, ինչպես նաեւ հայ եւ այլ ազգերի, նա գաղտնի պայմանավորվածությունը, գաղտնի իհարկե ինքը պայմանավորվածությունը ցուցադրվում է, բայց մտքերը գաղտնի են մնում Չինաստանի հետ, որը արձագանքում են այս երկու օրը չինացիները ուղղակի ելեմ կրկնում, չասելով բում փաստա, բայց մենք հասկանում ենք, որ այդ փաստի տակ շատ խորաձև եւ շատ գեղեցիկ ձևով Չինաստանը լրորեն համաձայն լինեցված է, համաձայն։ Նախ ասեմ, որ Արցախի հարցով Չինաստանը զրո։ Ինչպես ցանկացած հարցով իրեն համարում է աշխարհի երկրորդ երրորդ ուժեղ պետությունը, նա միշտ ցայն է հանում, Արցախի հարցով զրո։ Հիմա չասեք, մի հատ հայտարարություն արեց, բրծավ, հայտարարություն բոլորն արեցին, բայց ոչ մի էական փորձ։ Շարունակությունը, Թուրքիային համաձայնվելով մտցնել շոսի մեջ, եւ հիմա առանցքային այն օղակը, որը դառնում է շոսը Ռուսաստան, Չինաստան եւ Թուրքիա, որը ՆԱՏՕ-ից այնքան է հեռացել, որ դառել է Պուտինի թիկունք պահող ամեն հարցում, սրանով նրանք ստեղծում են մի հատ էսպիսի անկյուն, որով կարողանում էին տարածաշրջանի ցանկացած հարց վերցնել իրենց ձեռքը։ Դե բնական է, Չինաստանը քանակով շատ, համեմատաբար ավելի ուժեղ բոլորից, Ռուսաստանը տարածքով մեծ, Թուրքիան է վայրակ։ Այսինքն ցանկացած հարց այս երեքը իրար մեջ կարողանում էին բաժանել։ Այստեղ հարց է ցակում հերթական Թուրքիայի մատուցած զոհը, որի խաթեր ինքը ցանկանում էր, որի համար ինքը ցանկանում էր ամեն գնով հասնել Սանդեզուրը նվաճելու։ Սա ուйղուրներն են։ Ինչի, որովհետև թուրքերը միշտ հայտարարել են, որ իրենք ուйղուրների պահապանն են, իրենք զենք են տալիս, իրենք պարապածնում են, այդ ուйղուրներին Սիրիայում էին պահում, այդ ուйղուրներին Հայաստան ուղարկեցին Արցախում ճակատ պատերազմի ժամանակ, եւ հանկարծ այդ ուйղուրները այսօր իմանում են, որ իրենք հանձնված են, քանի որ Չինաստանը Թուրքիային համարում է դաշնակից։ Բա այսինքն այն պայմանավորվածությունը, որ իբր թե ուղուրները դրանք թուրքերը օգնելու են ուղուրներին անկախության համար, իրականում դա ֆեյք նորություն էր։ Հենց նույն թուրքերն էլ, ինչպես արեցին չեչեններին, որ ասում են օգնում ենք, նույնը ուղուրներին բոլոր ինֆորմացիան տեղեկատվությունները հասցնում էին Չինաստանի կառավարությունը։ Այ հիմա հասկանում եք այն, որ ասում էի Սիմյոն Բաղդասարովը, որ տերորիստների առաջնորդ ուղուրների փախցրել է Սիրիայում, հանձնել է թուրքերին,
Ինչի համար էր այս գործողությունը եղել։ Հասկացաք հիմա։ Տեսակ է մի puzzle-ս էլ եկավ, կապնվեց։ Ես գիտեի, որ Սիմեոն Բաղդասարովը մասնակցել է Ժիրինովսկու հետ ուղղորական առաջնորդին Չինաստանին չհանձնելուն փախցնել տալու Թուրքիային։ Ես գիտեի, նրանք միայն Թուրքիայի օգտին են աշխատում, բայց բանից պարզվում է, որ այդ ղեկավարին, որ հետագայում հանձնել են, կամ ինչ ճանապարհով չինացիները տիրեցին ամբողջ ինֆորմացիան եւ միլիոն ու կեսից ավել ուղուր հայտնվել են բերդերում, դրա համար ամբողջ ինֆորմացիայի տեղեկատվության հայտնողը ով էր Թուրքիա։ Էս էլ սենց ուղուրներին փուրը տալը։ Ադրբեջանցիներ, զգում եք, չէ՞, քանի Թուրքիա եք դուք փուրը տվել։ Հիմա հերթը ձերն է գալի։ Թուրքիան, տեսնեք, ոնց է թուրքերին հերթով անցնում։ Նորից հիշեցնեմ, թուրքոմաններ, ղրիմի թաթարներ, գագաուզներ եւ ուղուրներ։ Դուք էլ եք մեջը հիմա։ Մի խոսքով, այս գործողությունները, այսինքն այս երեք մեծ համեմատաբար երկրները, իրար մեջ բաժանելով թաքուն ամեն ինչը, փորձում են դրսից խաղալ իբր հակա իրար, բայց իրականում իրար պաշտպանելով կատարել իրենց սև գործը։ Իսկ ինչի՞ էս հարցին գնաց Չինաստանի Սիզիպինը, որին ձերբակալել են մեկ ամիսը չկար։ Բանն այն էր, որ Սիզիպինին տեղի ազգայնական գեներալները ստիպեցին, քանի որ նա ոչ թե ազգայնական էր, նա ստից էր ազգայնական խաղում, որտեղ նրա ժամանակ մահապատիժը կոռուպցիայի համար ընդհանրապես հասել է մի հոգու և մահապատիժը էին տալիս իբր 400,000 վերցրածին, բայց միլիարդատերերին, որ իր Շանայյան կլան ընկերներն են, ոչ մեկ չի դատվել։ Եվ որ ցուցադրաբար ցույց է տալիս, այնտեղ մի հատ էլ հավատում են, տեսակ ինչ երկիր է, երկրորդ քարտուղարին հենց ժողովի ժամանակ կուսակցա, այ բանի ժամանակ հենց այդ ցեկայի ժողովի ժամանակ ձերբակալեցին, ես ինչ մի հզոր երկիր է եւ այլն։ Իրականում սա կազմակերպված թատրոնն էր, եթե ուզենային ձերբակալել, հենակա ձերբակալեն իր տան մեջ եւ այլն, չէին ասի ոչ թե սենց ցուցադրական կամերաների առաջ եւ այլն, խորթային սիստեմի են ցուցադրական ապուշությունը կամ ռուսական սիստեմի է, որ իբր թե չգիտեն կագեբեի գեներալի տնից հանում են եսին 3 կամ աս գումար։ Մինչև այդ գողանալը չգիտեիք, հենց հասավ այդտեղ, այդպես պիտի զոհեք, նույնն է սա։ Ես ընդհանրապես չեմ հավատում սրանց ոչ մի հեքիաթներին, ես հավատում եմ ավելի շատ, որ նրանք երեքով որպես աշխարհի իզգոյիներ, այսինքն բոլորի կողմից մերժվածներ, բոլորի կողմից մերժվածներ արդեն փորձում են իրար հետ ինչ-որ բան անել, բայց սա նրանց նույնպես չի ստացվի։ Միմիջայլոց Ռուսաստանը խոստ է տվել Թուրքիայում սարքել ատոմակայան։ Հիշեցնեմ, որ այդ ատոմակայանի մասին պայմանավորվածություն Պուտինը ուներ դեռ 2006 թվականից Էրդողանի հետ։ Դեռին ժամանակվանից ինքը Էրդողանի հետ կապեր ուներ ու անընդհատ խոսում էր, որ այդ գործողությունները պիտի կատարվի, բայց մինչև հիմա այդ մեկը հենց չկա։ Մյուսն է մարդը փորձում սարքի, մեկն էլ իրան սարքի։ Հիմա, ինչ են փորձել սրանք ընդհանուր անել, սրանք փորձում են աշխարհի գեոպոլիտիկ իրավիճակը այդ ամբողջ հարթության վրա, դեռ Ռուսաստանը 17,075,000, Չինաստանը 5,000,000 մոտավորապես 600,000, Թուրքիանը 781,000, սա մոտավորապես իրար հետ եթե գումարենք այս 3 խումբը, բավական հսկա տարածք է լինում, մոտավորապես 20-26,000,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա սա հսկա տարածք է եւ իր երկարությամբ կարող են հարստացել։ Բայց քանի որ ուրբաթը շաբաթից շուտ եկավ, Ամերիկան վերացրեց, իրեք ասացի, չինական տնտեսությունը, այս երկրորդ քարտուղարին ձերբակալելը բարթեցին իբր թե նա ամերիկյան է, իսկ մենք ազգային։ Հեշտ է, չէ՞, մարդուն սարքել։ Ինչև է սրանց ամբողջ էս բաց խաղալը նաեւ մի բան ասեց, որ մենք կողմ ենք թուրքերը, որ էսենգեն լինի, քանի որ էսենգեն դա պաշտպանության այն շերտն է, որը Ռուսաստանին ու Թուրքիային եւ Չինաստանին պահում է ընդհանուր հարթության վրա։ Բացատրեմ ինչի՞, իմի կասեն, հա դե նորմալ ասեք ամիր շահից, ոչ, հարկելիներս, էսենգեն դա այն զովող միջանկյալ տարածքներն են, որի վրա իրանք պիտի խաղային, խաղերտային, որպեսի արևմուտքին քաշեին կռվի մեջ կամ չեսոք հասնեին կամ խաղը փորձեն եւ արևմուտքից ստանային իրենց օգնությունը, օգուտը մինչեւ տեսնեին ինչ է լինում, չէ՞, որ չմոռանանք, որ գազի ճանապարհները, խաբերը հենց հիմա նույնիսկ Թուրքիան ասում, ես համաձայն եմ իմ տարածքից ռուսական գազ տամ, դե ինքը չունի այսպիսի ապուշ բաներ։ Հիմա ինչ անում էստեղ Իսրայելը, որը միշտ էլ թաքուն խաղացողն է սրանց մոտ։ Իսրայելն էլ կարծես թե խաղում է հակա-արևմտյան խաղ, կարծես թե լավ էլ խաղում է, բայց իրականում նա էլ է ցույց տալիս, իհարկե արևմուտքը գլխի ընկել։ Ինչ անում Իսրայելը։
Իսրայելը հայտարարում է, որ եթե փորձեք դուք Իրանին ճանաչեք ատոմային երկիր, նա կստանա միլիարդավոր օգուտներ, այսինքն սանկցիան դուրս կգա եւ դրանից Ռուսաստանը, դրա համար չանեք դա։ Իմիջիալոց հիշեցնեմ, որ Իսրայելը Ռուսաստանի ամենամոտիկ պարտներն է։ Իսրայելը Ռուսաստանի սանկցիայի չի ենթարկել, Իսրայելը Ռուսաստանից մարդիկ է ընդունում, ինքնաթիռները աշխատում են, առևտուրը կատարվում է Իսրայելի հետ ցանկացած բնակավարում։ Այսինքն Իսրայելի այս սուտ խոսքը, իբր թե ինքը Իրանի կամ ռուսական ուղղության դեմ է, սա նույնպես ֆեյք է, եւ սա ապացուցեց, որ Իսրայելը զենք չվաճառեց Ուկրաինային։ Հասկանալի է, չէ՞։ Քանի որ Պուտինը ասել են, այդ Խասիդյան իր ուղությամբ Պուտինը պատկանում է հենց հրեական Ռոթշիլդ կլանին։ Իսրայելը, Թուրքիան, Ռուսաստանը, Չինաստան, այսինքն։ Իսկ ինչ էին Հնդկաստանին վերցրել շոսի մեջ, բանն այն էր, որ Հնդկաստանը որպես մեծ երկիր, նրանք փորձում էին Հնդկաստանով էին ասեին, դե հենա Հնդկաստանն է նեյտրալը, նեյտրալություն պահեն, ա նա իրենց վերահսկողության Ռուսաստանը զենքի առևտրի տակ պահեր Չինաստանը որպես տնտեսական կողմով եւ Հնդկաստանը այսպես մնար, հա Հնդկաստանը թող Հնդկաստանը մնա, այսինքն կիսա զարգացած այսպես պահեն, որ միշտ կախված լիներ այս երկու մեծից, որը իհարկե Հնդկաստանը շուտ հասկացավ եւ ամերիկյան ուղղություն բռնելով Հնդկաստանի դերը հիմա ավելի է բարձանում, քան Չինաստանի, քանի որ շատ ընկերությունները ամերիկացիները, որպիսի այդքան հեռու նոր երկրներ ման չկան, Հնդկաստանում պայմանագիր ունեն տեղափոխել են Հնդկաստան։ Տնտեսական պայմանագրերը, տնտեսական առևտուր եւ այլն, բարձագույն տեխնոլոգիաներ, գործաներ, ֆիրմաներ եւ այլն տեղափոխել են Հնդկաստան։ Ահա հիմա հասկանում եք, չէ, այն մեր անկյունային քարը, որ պիտի ստեղծվում էր ԱՄՆ-ի կողմից Ճապոնիայով, Սինգապուրով, իհարկե Ճապոնիայից հետո ասեմ Թայվան, Թայվանից հետո Սինգապուր, ինչպես նաև Վիետնամ, Վիետնամից գալու էր ծովով դեպի Հնդկաստան, Հնդկաստանից Իրան, Իրանով Հայաստան, Հայաստանով Վրաստան, Վրաստանով Ուկրաինա եւ Եվրոպա։ Այս ճանապարհի վրա, այ հիմա հասկանում եք Չինաստանի ինչ է այդքան Թայվան ասում, որովհետեւ իր վրա դրված էր ծովի այն հսկողությունը, որ իր ապնա, թույլ չտար, որ Ճապոնիան ու Թայվանը իրար հետ կարողանային այդ գործը անել։ Հասկանալի է, չէ՞։ Իսկ ԱՊՀ երկրները, որոնց մասին նույնիսկ Ռամոնը գորգռած է, մենք ձեր համար ստրուկ չենք, ինչ եք ուզում, մեզ միշտ վերաբերվել եք ստրուկի եւ այլն, մեզ վատ մարդու տեղ եք տանում, նույնիսկ նախարար չեք ուղարկում հանդիպման, սա նրա համար ասեց, որ արդեն ժամանակներ, որ երեսներին ասեն, Ռուսաստանը թուլացել է, թե բնական է, ես ընդնում եմ, դանակավորը շատանում է, որ Ռուսաստանը, Չինաստանը այս տարածքները հիմա նաեւ, ինչպես Թուրքիան ասեց, օգտագործում են իրենց շահերի համար։ ԱՊՀ օգտագործել է, ես ուղղակի նկատի ունեմ Կովկասում, թե Վրաստանին, թե Ադրբեջանին, թե Հայաստանին։ Հայաստանին օգտագործեն տարածքը բաժանեն, Ադրբեջանին հետո օգտագործեն Ռուսաստանի մեջ մտնելու համար, քանի որ Ադրբեջանը լրիվ արդեն համաձայնեցրել էին այդ հարցը, Վրաստանին է կուտեն կգնար 45% տնտեսության տվել են թուրքերին, դրա մեջ ոչ մի ուրիշ բան չկա։ Ահա այսպիսի մեծ քաղաքականության մեջ չնչին Հայաստանի դերը մեծ էր, որի համար, որը ճանապարհի խաչմերուկն էր, որի համար այսպիսի հարցեր են դուրս եկել, Եվրոպան արևմուտքը հելել են, որ պահեն այդ ճանապարհը ամեն գնով։ Իսկ ճանապարհը կպահվի, թե չէ, իհարկե կպահվի։ Եթե հարցի մեջ մտել է արևմուտքը, կպահվի։ Արևմուտքը այսքան ժամանակ իր հաշվարկների մեջ որտեղ է սխալվել։ Որտեղ է սխալվել։ Սա խո ռուս, թուրք, եսիմ չինական հնադարյան բաները, չի որ զենքի ուժով նրանք 1.5 միլիոն մարդ են բերդկցում, Թուրքիան ստից հայտարարում է, թե մեր եղբայրներն են, բայց թաքուն գնում հետը պայմանագիրակնքում, որ այդ ազգին զուտ տա թուրքալեզու։ Այնտեղ պայմանագիրակնքում իբր իրենք միջինասիայում հզոր են, բայց չինացիները ամբողջ միջինասիան կցել են պարտքի տակ։ Այնտեղ ասում է Ադրբեջանի բարեկամն եմ, հլա հայտնի չէ Ադրբեջանի ինչով ազիջը, սա կերևա շուտով։ Ինչով ազիջը ռուսներին Ադրբեջանին։ Չհաշված, որ տնտեսության արդեն 65%-ը տվել են ռուսներին։ Մի բան չի մնացի իրենց ձեռքները։ Իսկ ինչ վերաբերվում է Իրանի զորավարժությանը, ես թերահավատությամբ եմ վերաբերվում, որ Իրանը կխփի Ադրբեջանին, ինչքան էլ դա սրտի ցանկությունը, տեսեք, բանկա ցանկությունը, ասում եմ, բանկա շատ եմ ցանկանում, բայց չստացողներից մեկն է, ես թերահավատորեն եմ վերաբերվում, որ Իրանը հանկարծ կարող է խփել Ադրբեջանին, ես չեմ հավատում։ Կոնկրետ ես չեմ հավատում, չգիտեմ ոնց ուզում եք մտածեք։ Իմ մոտ այդ տպավորություն չկա, որ Իրանը կխփի, եթե խփեց ապրինքը, բայց ես թերահավատությամբ եմ վերաբերվում, քանի որ Իրանը խփողներն էր հենա պատերազմի ժամանակ կխփեր, դրանից լավ ժամանակ, քանի որ հրթիռել իր տարածքը կա։ Մի երկու հատ կխփեր, ինչ էր եղել որ։ Մի երկու հատ ոչ մտներ, ոչ հրթիռանքի պատասխանեմ տվել, որ իմ տարածքը չունի։ Հասկանալի է։
Դրա համար ես թերը ավատը։ Չգիտեմ, այս հարցում ես պեսիմիստ եմ, չի խփի։ Եթե խփի, ուրեմն ապրի, ինքը կապ չունի, կհաղթի թե չհաղթի, գոնե մի քանի հատ խփի։ Իսկ ինչ են ուզում հիմա Հայաստանում ապացուցել, չգիտես ինչի, մի քանի ամիս առաջ Նիկոլի պայմանագրին իբր դեմ հանդիսացող ստուդենտությունը, հիմա հայտարարում են, որ այդ պայմանագիրը Հայաստանի համար բավական է օգտավետ։ Այ մարդ, ոնց որ բան է լինեք։ Ինչ ասեմ, էլ չասեմ, այդ անունը անընդհատ չտամ, ոնց որ տրասի կանգնած լինեք, նրանք են գինը 5 րոպե մեկ փոխում, դուք էլ 10-20 օր առաջ ասում եք, դա կործանրա, այսօր ձեր բոլոր թերթերը գրում են, որ դա բավական նորմալ։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչ են ուզում ասեն, թող իրենք մնան իրենց հետ, քանի որ ժողովուրդը արդեն պարկաստ հասկացել է ով ով է, ամեն ինչը հերթով իր տեղին գնալու է։ Հիմա ասեմ, ինչ են անում ռուսները։ Ռուսները նախ փորձում են Հայաստանում ամեն գնով իրենց պահեն, բայց որը չի ստացվում, գիտեք ոնց են, վատ պարող են, որ հարսանիքներին միշտ միացեն բանա, չէ՞, ցեղ, ժողովրդական լեզվով ասած, չամ ուրեմն, որ գալի բոլորին կպրճվում է, ուզում է հետները պարի, գնում միկրոֆոնը վերցնում է բարձրախոսավոր երգի, այդ զզվելի ուղղակի բարեկամը շանտեղ չեն դնում, որ գնա, ասենք, թեկուզ հեռու էլ բարեկամը լինի, շանտեղ չեն դնում, մեկն էլ գալիս թևից վերցնում տանում։ Այ հիմա Հայաստանում այդ վիճակը ներկայացնում է Ռուսաստանը, փորձում է այստեղ խառնում, այնտեղ խառնում, այն անի, բայց ինչ փորձում անի, հնաճող է, որտեղ ինքը չի կարողանում, ոչինչ ինքը չի կարողանում իր տարածքը փայ։ Հիշում եք, ես ձեզ որ ասում էի Ռուսաստանին, որ սկսեն խփել, էդ էլ է դառնալու սովորական։ Հարց հիմա 5-10 օր արդեն խփում են Բելգորոդի մարզին, իհարկե խփում են Տուլայի չէ, մյուսին, տվերին չէ, մտքիցս, հա, Կուրսկի մարզին էլ են խփում, բայց տեսեք, արդեն մարդկանց համար կարծես ռուսների համար էր սովորական դառավ։ Ցավոք սրտի, դա հետ է ծա, պատերազմը, ես հիշում եք, ձեզ ասում եմ, Աֆղանստան հենց ասում եք, առաջին աշխի տնգնում է պատերազմ, խառնակություն իրար կրակել։ Սիրիա, հիմա ասում եք, լինում է պատերազմ, գործանված, ավերած իրար կրակել։ Նույն էլ հիմա դարել է Ռուսաստանը, ով էր ասենք մի տարի առաջ սենց բան սպասում։ Տեսեք, հիմա ասում են Ռուսաստան, ասենք հենց ասում են Բելգորոդ աշխիտ է գալիս։ Պատերազմ, պայթաչենքեր, վարվող, փախնող մարդիկ, ոնց որ Ուկրաինայի ասենք Խարկովեն ասում կամ եւ այլն։ Պուտինը որոշել է Խերսոնը տա։ Դա Պուտինի որոշումն է։ Ինչի՞ է ասում Պուտինը Խերսոնը տա։ Քանի որ հասկանալով, որ Խերսոնի կողմից թիկունքը շատ թույլ է, իրոք թույլ է իր, զորքերը բարոյալակված են եւ այնտեղ ունի մի քանի զորքեր, որոնք դեռ մարտունակեն, ինքը չի ուզում դրանց թողնել այս շրջապակման մեջ և հանձնի այդ ամբողջը ուկրաինացիներին, որոնք նույնպես գերի կընկնեն կամ գրխովի կճարտվեն կամ ինչ-որ է։ Դրա համար նա արագ փորձում է այդ մարդկանց հանի, այդ զինվորներին հանի, իհարկե մարդկանց էլ ով ռուսամոլը հանում է, զինվորներին հանի, որ տանի ըստ որոշ ծրագրերի, նա տանում է դրանց, հանում է մի փոքր Բախմուտի մոտ, ամրացնի, քանի որ Բախմուտում Ռուսաստանը ոչինչի չի հասնում, այն անընդհատ կազինոյում պարտվածի նման լարված գորգռալով հա հարցակվում է, հա զոհատալի, անընդհատ հարցակվում, զոհատալի, հարցակվում է, նույնիսկ դիրք է կորուստ տալիս, դրա համար նա փորձում է սրանով ավելացնի 2-3 տեղ, Բախմուտը Կուպյանսկի մոտ որպես հակառված ուղարկի և Բելարուսյան ճակատում, իսկ Բելարուսը փորձում է այսօր ստից խոսքերով իբր չենք խփելու, բայց մոտավորապես արդեն եվրոպացիք են ասում, որ փորձում է խփելու Լուցկ քաղաքին, Վալինի շրջանին, որպեսի Վոլինում, ասենք, այդտեղով անցնում է Լեհաստանի ճանապարհը, բայց հասկանալով այս ամբողջը, Լեհաստանը և ՆԱՏՕ-ի զորքերը, մի շարք երկրների, այնտեղ կոնկրետ անունները չի նշվում, որտեղ թվում է, որ գաղտնի է պահվում, ոչ միայն լեհական զորքերն են, սամանի վրա, ամբողջ Բելարուսի սամանի վրա կանգնած են։ Կանգնած են նաև, բացեիված նշում են Լիտվայի և Լատվիայի զորքերը, որոնք հարկեղած դեպքում, եթե Բելարուսը սկսես, պիտի խփեն։ Ես կարող եմ մի բան ասել, որը թող սառը ցնցող լինի բոլորին, զետ խփած ավտոներին և Պուտինի համար մեռնող հայերի և բոլոր ռուսների համար է։ Սա կարող եք ցույց տալ նախարարգայի արտաքին գործերի նախարարի Լիտվայի խոսալը, որ եթե ռուսները մեզնից փախնում են, որ պատերազմ չգնան, մենք ուրիշների նման շատ տոլերանտ չենք նայում։ Այդ մարդը չի ուզում ինքը գնա կռիվ, բայց ինքը լավ էլ կողմեր, որ Ուկրաինայում սպանեն, այսինքն նա ինքը կողմա, որ սպանեն, բայց ինքը դեմա, որ ինքը մեռնի։ Մենք բոլորի ինտերնետային տվյալները ամեն ինչ ճշտել ենք, ոնց են իրենք վիդեոների մեջ գոռում, ոնց են գրում զառասյու, ոնց էին լայք դնում, զեթերը գցում էջերին, և դրանց հետ ենք վերադարձնելու, թող գնան մեռնեն։ Եթե այդքան լավն են, թող գնան մեռնեն։ Սա Լատվիայի արտաքին գործերի նախարարի խոսքն էր։ Ահա ես էլ սառը ցնցող, որ այդ ձեր պավասներից հետո, եթե փախնեք էլ արևմուտք, ցույց տաք, թե խեղճ եք, դուք ռուսին չեք սիրում,
Այդ ձեր ամբողջ ճեճերը արդեն հսկողության տակ է, հիմա որ դնեք ճնճեցել արդեն ուշ է։ Բոլորը ձեր մասին տվյալուն են։ Այն ժամանակ մինչև անցնեք արևմուտք։ Արևմուտք անցնեք ու մսաղացին հասցնեն ձեզ։ Կարող են նաև դատել, ասեց, եթե մարդիկ, որոնք հանցագործություն են արել, զգացմա պաշտպանել են բանակին ոչ միայն պոստերով, այլ մնացածով, նրանց հանդեպ գործելու է քրեական իրավունք։ Միանշանակ բա։ Բա։ Այդ ենց են Պուտին ամերներին սատկաստում, բա ինչ էիք ուզում։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա հարգելիներս, այսօրվա դրությամբ Հայաստանում այդ խառը վիճակից մարդիկ կան, որ ես շատ ուրախ եմ, որ մարդիկ կան, որ արդեն դուրս են գալիս։ Ճիշտ է, սա շատ ծանր էր, երկար աշխատանք էր, հոգեբանական շոկ էր, վիճակ էր, բայց մարդիկ կա, դուրս են գալիս։ Ես ուրախ եմ, որ դուրս են գալիս, որտեղ մարդիկ կան, որոնք արդեն սկսել են ոչ միայն չվախենալ իշխող կամ սրա նրա կուսակցության, որոնք փող են տվել եւ այլն այդ վիճակից, առել պայքարել Հայաստանի համար առանց որևէ մեկից վախենալու եւ պետք եղավ երեսին ասել։ Սա ամենակարևոր բանն է, ինչ որ մենք այս փոքր ժամանակը ձեռք բերեցինք, որ մարդկանց բավական ստվարմաս չի ընդունում ոչ մեկին, հասկանալով, որ ազգայինն է գերագույն արժեքը։ Այս սրա համար է ես ասում, երբ որ դուք լինեք խելացի եւ դուք լինեք որպես ավելի բան իմաց, որպեսզի ձեզ չկարողանա որևէ մի խմբավորում խաբել, այդ ժամանակ դժվար կլինի որևէ մեկի առաջընթաց առանց ձեզ։ Որովհետև ես զգում եմ, մարդիկ կան, ոչ միայն ասելով, ես շատ մարդկանց եմ զգում, որ միշտ ասում են ինչ ա լինելու, ինչ ա լինելու, մարդիկ կան, մինչև հիմա էլ են ասում, բայց մարդիկ կան, որոնք հասկանում են ինչ է լինի, մենք պիտի մնանք մեր հայ լինելու ոչ թե դավաճան որևէ ղեկավարի խոստին։ Միանշանակ, իսկ այն վիդեոներ ատպվում, որ ադրբեջանցի գեներալը էս ասում, գնդապետը գաղտնիքներ ատպում, շոուները, հարգելիներս, դա շոուի մի մասն է, ես ոչ մի շոուի չեմ հավատում, և խոր կտամ դուք էլ շոուների չհավատակ, որտև հիշեք, իրական գաղտնի բանը ոչ մեկ չի ասում։ Ինչ ասում եմ, իսկ շոուի ձևով է ասում ամեն տեղ։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր, մեր հայոց երկրին խաղաղություն ու հայոց երկրին բարգավաճում, Արցախի հարցը, ով փորձում է ներկայացնել իբր ռուսական թուրքական հարց արդեն վերջացելը, նրանք բոլորը ստանալու են արժանի պատասխան, քանի որ Արցախի հարցը, եթե վերջացած լիներ, ըստ որոշ հիմարների, իբր թե Եվրոպան, Ամերիկան արդեն հանձնել են Թուրքին, պատկերացնու եք, դուք հանգարցակի Եվրոպան կամ Ամերիկան այդպեսի բան ասեին. Քանի վարկյան էր տևելու Արցախի ապրելը? Հարց. Քանի վարկյան կտևեր Արցախի գոյատևումը? Ես չեմ դուք եք։ Դրա համար ոչ մեկ ոչինչ չի հանձնել։ Իրենք իրենց որոշում են, իրենք իրենց թուրք եղբայրների հետ հրապարակում են։ Վերջ։ Այսքանը որպես լրացուցիչ տեղեկատվություն Արցախի պահով։ Ստեսյուն ձեզ։